Փափլիկ Գեղեցկուհիների ժամանակակից կացարանը մի կողմ Երևանից Տավուշ մեկնած Դավիթ Դավթյանն առաջինը տարածքում կուտակվող ճագարների գոմաղքն է փորփրում։ Որդերը սովորական անձրևիչ են, այլ կալիֆորնիական եւ այսպես ասած աշխատանքի մեջ են։ Գոմաղքը կենսահումուս են դարձնում։ Ճագարի արտաթորանքից օրգանական պարարտանյութ ստանալու Հայաստանում առաջին մեծամասշտաբ փորձն է։ Տեխնոլոգիան իրենք են մշակել, պատմում է երիտասարդ գյուղատնտեսը։ Լվացվում է գոմաղքը հենց ճագարների տակից։ Այստեղ տեղի ունենում լվացում։ Լվացումից հետո նոր արդեն հաջորդ փուլը գալիս է հանգստացման պրոցեսը։ Լվացած գոմաղը հետո մի քանի փուլով հանգստանում է, որտերն այն ուտում, մարսում, վերածում են հանքանյութերով հարուստ գերբերքատու սև հողի ու մեջից դուրս գալիս։ Վերջնական պրոդուկտն է, ինչպես նկատում եք, հողը։ Թե իր կառուցվածքով, թե իր հոտով։ Կենսահոմուսի ստացման արտադրամասն ու ճագարանոցը Տավուշի սահմանամերձ Այգեպար գյուղում են։ Ֆերման օրինակելիներից մեկը՝ ջրի հատուկ խմոցներով ու կերամաններով։ Մսացուներն այստեղ քաշ են հավաքում ուտելով աղացած ցորենգարի, եգիպտացորենի եւ խոտալյուրի խառնուրդից պատրաստվող գրանուլացված կեր։ Կարծում եմ մոտ ժամանակներս մենք արդեն կսկսենք մեր սեփական կերի արտադրությունները, սարքավորումները արկա է։ Առաջիկայում կզբաղվեն նաև ճագարի մորթու վերամշակմամբ, ամբողջապես փակելով արտադրական շղթան։ Վստահ են, ճագարաբուծական բիզնեսը կարող է շատերին եկամուտ բերել։ Հենց սա են ուզում ապացուցել ու տարածել սահմանամերձ մարզում։ Այգեպար բիզնես ինկուբատորը հիմնվել է ամերիկյան Փարոս հիմնադրամի կողմից։ Նպատակը ցույց տալ, որ այլընտրանքային գյուղատնտեսությամբ հնարավոր է անել ավելին, երբ չկա գյուղատնտեսական ռեսուրսներ, չկա հող, չկա արոտ։ Կենսահոմուսով պարարտացվող հողից էկոլոգիապես մաքուր բերք ես հավաքում, ինչն ի տարբերություն թունաքիմիկատով մշակվողի, բիոյի եւ հնարավոր է շատ ավելի թանկ վաճառել։ Դավիթը բոլորին սեփական օրինակն է բերում։ Ընտանեկան իրենց բիզնեսն է Սյունիքում բարձրարժեք ծնեբեկ աճեցնողը, դաշտերին միայն կենսահոմուսով են ուժ տալիս։ Հստակ չափով պարարտացնելու դեպքում մենք ունենում ենք միջև 40-50% գոնե առաջին տարում ավել բերք, իսկ բերքի որակը գոնե կրկնակի ավելի բարձրա ստացվում, արդյունքում շահում ենք եւ որակի մեջ, եւ շահում ենք քանակի մեջ։ Ըստ Դավթյանի, ճագարի կենսահումուսով կարելի է եւ ծառերը պարարտացնել, եւ բանջարանոցը։ Այգեպարի նոր արտադրանքի մասին լուրը Հարևան Տավուշ գյուղ է հասել սելիտրայի կտրուկ թանկանալու հետ միաժամանակ։ Ջերմոցում գործը սկսող տիկին Սիլվան հակված է բնական պարարտանյութերի։ Այդ մասին միջայլոց նոր են լսել ու որոշել են իրենք փորձարկենք։ Դե տնանք ինչ կտեռնա, եթե լավն էլի տիրերն իսկը անպայման կպիրեն կօգտագործենք։ Ճագարաբուծությունը երկրում թափ է հավաքել, պետք է այնպես անել, զուգահեռ նաև կենսահոմուսի արտադրության ծավալներն ավելանան, որ մարդիկ հնարավորություն ունենան ներգրվող թունաքիմիկատներից աստիճանաբար անցնել տեղական էկոլոգիապես մաքուր պարարտանյութերի։ Իրենց առջև խնդիր են դրել Այգեպար բիզնես ինկուբատորում։ 1-2 տարի հետո, երբ ճագարի գլխաքանակը կհասնենք մոտ 10,000-ի, սա մեր պլանավորումն է, մենք կունենանք ամսական գոնե 20 տոննա միայն ճագարի բիոհումուս։ Ստացվող եկամուտն ուղղվելու է սահմանամերձ բնակավայրերի զարգացմանը։ Այստեղի դեպ գյուղի կով պահողներից մթերում են բակերում սարի պես կուտակվող գոմաղն ու դրանից էլ առանձին կենսահումուս են ստանում։ Ձեռնտու է օգտակար ու հեշտ, այնքան որ այգետերերը կարող են դա տնամերձում ինքնուրույն անել, մանավանդ ծառերն արդեն ծաղկում են։ Հոնին դեղնել է, նուշը ճերմակել։ Հերմինե Բաղդասարյան, Վահրամ Զարգարյան, Լուրեր։